Նորից բարի օր, Օր ջան։ Ուրեմն չեք հավատա երևի, բայց արդեն այսօր երրորդ անգամ ինձ փորձեցին բերման ենթարկել ու չկարողացան։ Բայց իհարկե այսօր երևում էր, որ լավլի լեկտեին իրանց փորձում պահային ոստիկանները, ուղղակի այսօր տենց էին որոշել, որ ինձ բերման չեն ենթարկելու ու չեն ենթարկել դեռևս։ Եթե ես որոշեմ, որ ուզում եմ, որ ինձ բերման ենթարկեն, ուրեմն մեր ժամանակ էլ բերման կենթարկեն։ Այդպես, պինդ մնացեք, պայքարը շարունակվում է, հուսահատվել չկա, հոգնել չկա, նահանջել առավել ևս չկա։ Լավ մնացեք, կապի մեջ։